Զանգեզուր TV-ի եթերում լուրել լրատվականի ժամն է։ Բարև ձեզ։ Սյունիքի մարզում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի թիվը աճել է։ Ըստ Սյունիքի մարզպետարանի տեղեկության, ընդհանուր առմամբ հաստատվել է 103 դեպք, որից 60-ը ապակինված, 43 հոգի փաստացի բուժում է ստանում, որից Կապանից 3 հոգի, Գորիսից 1, Սիսիանից 9, Մեղրուց 29, Գորակից 1 հիվանդ, 14 հիվանդ բուժում է ստանում Կապանի բժշկական կենտրոնում, 29 հիվանդ ասիմպտոմ է, ինքնամեկուսացած է 338 հոգի։ Ընդ որում միայն վերջին 3 օրվա ընթացքում ունեցել են 23 նոր դեպք։ Պարետը կրկին հորդորում է դրսևորել ողջամիտ անհանգստություն և չվտանգել մեր հարազատների, մտերիմների առողջությունը և կյանքը։ Կրկին խնդրում, հորդորում և պահանջում են չմասնակցել զանգվածային միջոցառումների, բացառել զանգվածային միջոցառումները, բացառիկ դեպքերում հոգեհանգստի հուղարկավորության մասնակցելից խստորեն պահպանել Հայաստանի Հանրապետության պարետի 2020 թվականի հունիսի 3-ի N110 որոշման հավելված N17-ով սահմանված, ինչպես նաև անհատական պաշտպանության միջոցների կրման և անձնական հիգիենայի կանոնները։ Պարետի որոշմամբ հունիսի 4-ից հանրային բաց տարածքներում նույնպես դիմակ կրելը պարտադիր է։ Ինչպես են վերաբերվում քաղաքացիները, ամառային այս շոքին դիմակ կրելը պարտադիր դարձնելու որոշմանը, Կապանցիների հետ զրուցել է Նարեկ Խաչատրյանը։ Համավարակի հետագա տարածումը կանխելու նպատակով ամիսներ շարունակ քաղաքացիներին կոչ էին անում դիմակ և ձեռնոց կրել։ Ոմանք հետևողական էին հորդորների կատարման մեջ, ուրիշները անտեսում էին այդ հորդորները և դիմակ կրելը համարում անիմաստ։ Այսուհետ հանրային բաց տարածքներում դիմակ կրելը պարտադիր է բոլորի համար, բացառությամբ միայն մինչև 6 տարեկան երեխաների և ֆիզիկական վարժություններ կատարողների ու հեծանվավարություն իրականացնողների։ Քաղաքացիները հորդորների և պարտադրանքի հարցում տարակարծիք են։ Պարտադիր լինելու մասին ինչ պետք է ասես, ինչ որ վարչապետը ասում, ինչ որ ղեկավարությունը ասում Հայաստանի, այն էլ պետք է ենթարկենք մենք որպես կարողանանք մեզ պահեք, պաշտպանեք ամեն ինչով, հեռու լինենք այս ամեն մի վտանգից, նորմալ ձևով անենք այն ինչ որ կա, ուզմա տաք լինի, ուզմա ինչ լինի, մասկան պետք է գրվի, պետք է գրվի, վերջ։ Դեմ եմ դիմակին զուտ, էլ իմ աշ չկա դա կրելու, սկզբի պահերը պետք է ինստումա անեին, խիստը ռեժիմը, ժողովուրդը նաև ոչ միայն կառավարությունը։ Բայց կոնկրետ այս պահին չէ, ինստումա էլ իմ աշ չկա։ Եթե վարակվեմ, սովական շփումից էլ կարող վարակվեմ, եթե անգամ վարակակիրել եմ, էլի վարակել եմ, ուզած չուզած, գնամ տուն, շփվեմ, բանամ, էլի վարակեմ, այդ նույնն էլ, որ դուզ գա էլի աշ բարեկամներ, մի խոսքով ընկերներ։ Եթե համաճարակ ա, եթե հիվանդությունը կա, պետք ա մեզ պաշտպանենք, դրանից դենը ուրիշ բան չկա։ Սոցիալական հնարավորությունը կտարուն չստը պաշտպանից, հնարավոր չ, հնարավոր չ, ճիշտ մաս, հնարավոր չ։ Սոցիալական պաշտպանությունը խախտումները շատ ա, շատ ա, շատ։ Իսկ ինչ որ մաս կա կամ ախտահանում օրեկան է թինգեր ձեքեր է լվանալու ճառով կամ սպիրտով, դա ճիշտ ա։ Դիմակը ես չեմ ընդունում, բայց ինչ արած, մեր ձեռին ոչ մի բան չկա, եթե ասեն այս դիմակի փոխարեն մի հատ էլ պամիդոր դրեք վրեն, էլի պիտի լսեն, բայց դա հարցի լուծում չի։ Այս սա ճիշտ ա, հիմա որ չեմ կարող ամշնչեմ, հա, ճիշտ ա սա, 60-ի տարածքա, ինչի պետք ա ես սա գցեմ, շան նման նամորնիկը կախել են մեր վրա, որ ինչ, ինչ են ուզում սրանով ասեն։ Շոք խանգարում ա, ստիպված, ստիպված, եթե հարազատ է, հետես էլ է հանում ես, բայց եթե ուրիշի հետես պիտի կրես։ Ես չեմ հավատում վիրուսներին, ես չեմ հավատում, այս վիրուսը շատ վաղուց ա եղել, թե ստեղ ուրիշ խաղեր են խաղում, ես դա չգիտեմ, համենայն դեպս սա վիրուսի հետ կապ չունի։ Գետի մոտով քայլում ես, դիմակները, ձեռնոցները գետնին ընկած, եթե ժողովրդի մեջ անպատասխանատվություն կա, ով ա մեղավորել, կարող ա բանա Փասինյանը գա ինձ բոլորից առանձին առանձին հսկի, մեղկ ա այդ մարդը, սա բարդում են այդ մարդու վրա։ Մասկաները, որ ստանում են, տարբեր ձևի մասկաներ կա, խափուսիկ են դրանք, ասում են, իրենք են ասում, ես ոչ պրոֆեսոր եմ, ոչ էլ մասնագետ, ասում են, որ դրանցից շատերը միկրոբը չի պահում, կորոնավիրուսը չի կարողանում պահի, եթե տեղ ա պրոբլեմ, իզուր տեղը մարդկանց հարկցնում են այս շոք օրերի։ Եթե նորից կարանտինա պիտի ալ մստանին թաղեն էլ ալ, կամ միջոյի շկամ պիտի սենց ապրիք, միջոյի շնչարթունը տերիք չանում, վերջ տակ հա, եթե գոնե ձմերնի ուրիշ պենա էլի։
Թեև մայիսի 25-ից հանրային բաց և փակ վայրերում դիմակ կրելը դարձել է պարտադիր պայման, այնուամենայնիվ վարակակիրների թիվը նոր ռեկորդներ է գրանցում, ինչը փաստում է, որ մեր հասարակության գլխավոր խնդիրը այս պահին մնում է կարգապահությունը։ Հետևաբար, եթե բոլորս կարգապահ չլինենք, կարանտինային խիստ ռեժիմի վերադարձը անխուսափելի կդառնա։ Նախագահ Արմեն Սարգսյանը օրերս ստորագրեց Լանզարոտեի կոնվենցիան, այն երեխային սեռական շահագործումից և սեռական բնույթի բռնություններից պաշտպանելու մասին է։ Վիճահարույց մի կետ կա, որը վերաբերում է սեռական կողմնորոշմանը։ Մեր նկարահանողը անդրադարձել է սեռական դաստիարակության առհասարակ։ 2019 թվականի առաջին կեսամյակում Հայաստանում քննվել է 209 քրեական գործ, որից 51-ը կապված է եղել անչափահասների նկատմամբ սեռական բնույթի անցագործությունների հետ։ Նախագահ Արմեն Սարգսյանը վերջերս ստորագրեց Լանզարոտեի կոնվենցիան այն երեխային սեռական շահագործումից ու սեռական բնույթի բռնություններից պաշտպանելու մասին է։ Այս թողարկմանը անդրադառնալու է առհասարակ սեռական դաստիարակությանը։ Երեխայի սեռական դաստիարակության ամենաարդյունավետ միջոցներից մեկը նրա հետ անկեղծ զրույցն է։ Հնարավորինս պարզ բառերով, երեխան ակնկալում է հստակ պատասխաններ, ուրեմն պետք է ճշտել, արդյոք ամեն ինչ է պարզ նրա համար։ Կան էլի հարցեր, որ կցանկանար տալ։ Շատ կարևոր է երեխայի հետ խոսել իր մարմնյան զրմխելության մասին, պետք է սովորեցնել օտարների հետ շփման սահմանները։ Բացատրված է, հա, խոզանակը իմ ատամներն են մաքրում այդ խոզանակով, դա իմ անձնական իրն է։ Նամակը չեմ բացում կարթուն, որովհետև դա իմը չի, մայրիկի նամակն է։ Սրանք անձնական երևույթներ են, եւ ինչքան որ խոզանակն ու նամակն են անձնական, այնքան էլ իմ մարմինն է անձնական։ Եվ քանի որ իմ մարմինն է անձնական, ես կարող եմ ասել ոչ այն հպումներին, այն երևույթներին, որոնք ինձ դուր չեն գալիս։ Այսինքն, եթե տհաճություն եմ զգում, որ այսինչ ենթադրենք աղջիկը համբուրեց իմ այտը, ինձ դա դուր չի գալիս, ամեն դեպքում ես կարող եմ ասել՝ «Մի արա, դա ինձ տհաճ է», հա, այսինքն սովորացնել երեխային չվախենալ, այսպես, որտեվ մենք շատ ժամանակ վախենում ենք, ամաչում ենք, ասում ենք՝ «Դե լավ, ինչ կմտածի, որ չթողեց համբուրել», օրինակ, չէ՞, բայց եթե դուք էլ յետ դառնաք ձեր մանկություն, հաստատ կլինեն ձեր մանկության մեջ այնպիսի դեպքեր, որ ձեզ հաճելի չի եղել, որ ինչ-որ մեկը ենթադրենք գալիս է ու զորով ուզում է ձեզ գրկի, օրինակ, չէ՞։ Ու պատահական չի, որովհետև դուք պիտի վստահություն ունենաք այդ մարդու նկատմամբ, դուք դրա համար պիտի թույլ տաք այդ մարդը մոտենա ձեզ, թե չէ։ Հոգեբան Անուշ Գրիգորյանը նշում է նաև այլընտրանքային տարբերակներ։ Դա կլինի թեթևակի հոլովակների մուլտֆիլմային տարբերակներով, թե կլինեն ենթադրենք փոքրիկ պաստառներ, որոնք ոչ պարտադիր, ոչ ստիպողական երեխան և ծնողը կարող են շփման արդյունքում գալ, ուրեմն սովորել, ադապտացնել այս տարբերակները իրենց համար։ Երեխան վաղ տարիքում, օրինակին գում, բռնության ենթարկվելիս չի հասկանում, թե ինչ է կատարվել իր հետ։ Այս պարագայում կարևոր է ծնողների գիտակցությունը։ Շատ հաճախ նաև ծնողները մերժում են այս երևույթը, սկսում են մերժել, այսինքն դա երեխայա, երևակա էլա, չի հասկացել ինչի մասին է խոսում, ու տեսեք, ծնողը արդեն այստեղ ինքն էլ պաշտպանվում է այդ ինֆորմացիայից, որտեվ տհաճա չէ ծնողի համար գիտակցել, որ իր երեխայի հետ նման բան է կատարվել։ Այսինքն սկսում են արդեն թերանալ երեխայի ասացների վրա, արդյոք ճիշտ է ասել, միգուցե հորինում է։ Մի խոսքով մարդը արդեն անապահով ազգում այդ միջավայրում, որտեղ մտածում է, որ ինքը կխոսի մի բանի մասին, որը հետագայում որևէ մեկի կողմից քննադատության չի արժանանալու։ Ուստի նորմալ է, որ այդ դեպքերում արդիկ փակվում են, փորձում են ոչ մեկի հետ այդ մասին չխոսել։ Իսկ եթե մեր հասարակությունը բաց լինի, պատրաստ լինի լսել նմանօրինակ դեպքեր և վերհանել խնդիրները լուծման ելքով, ապա նորմալ կլինի, որ մարդիկ կսկսեն այդ մասին խոսել։ Մարի Հակոբյանը երկու երեխա ունի, աղջիկը նախադպրոցական տարիքի է, տղան բարձր դասարանցի, ասում է երեխաներին հետաքրքրող հարցադրումները չի շրջանցում, կարևոր է համարում ընտանիքում ֆիզիոլոգիական ու բարոյական հիմքերի ստեղծումը։ Սեռական դասյակության հիմքում տեսնում եմ միայն առողջ ընտանիք, կայուն բարոյական ընտանիք ունենալը։ Դա շատ կարևոր է երեխայի դաստիարակության և սեռական և այնպես ընդհանուր, քանի որ երեխան ընտանիքում է ամեն ինչը տեսնում, եթե բռնություններ լինեն ընտանիքում, հաստատ այդ երեխան հետագայում սեռական բռնությունների էլ կարող է գնալ։ Դրա համար պետք է ամեն ինչ փոքրուց սովորացնել և ընտանիքում որպես օրինակ ծառայել երեխաների համար։ Այս տարիքում ես սովորացնում եմ նրան նախ հիգենայի կանոնները, նախ ձգտում եմ շատ հագուստին ուշադրություն դարձել, որպեսի շատ նեղ, սեղ հագուստներ չնեն, որ երեխան կաշկանդված չմեծանա։
Կրտսեր դպրոցական տարիքի երեխաներին սեռական դաստիարակության հարցում պետք է լինել բավականին նրբանկատ։ Ճիշտ փոխհարաբերություն ունենալու համար երեխայի մեջ պետք է սերմանել զսպվածություն, օգնելու պատրաստակամություն եւ այլն։ Կարծում եմ, եթե նմանօրինակ կրթության ձև պետք է մտցվի մեր այսպես դպրոցներ, կրթական համալիրներ, ապա կարևոր կլինի մի քանի այսպես մասնագետների համախումբ, հա, ովքեր պետք է զբաղվեն այդ հարցով, ենթադրենք ոստիկան, սոցիալական աշխատող, հոգեբան եւ միգուցե կամ ծնող կամ դասղեկ, ովքեր պետք է այդ միջավայրում ապահովություն ստեղծեն երեխայի համար, որովհետև սոցիալական աշխատողը շփվելով հասարակության լայն շերտերի հետ կարողանում է այնտեղից վերհանել այն խոցելի թեմաները, որոնք անհանգստացնում են, ենթադրենք, միգուցե ծնողին կամ նույն մասնագետներին, հա, եւ բերելով միջավայր այս ամենը վերհանելով համապատասխան օղակների միջամտությամբ եւ ոստիկանի եւ հոգեբանի շնորհիվ կարողանում են այս լուծումները, այսպես խնդիրների լուծումներ տալ։ Սեռական դաստիարակության հարցերը հիմնականում դպրոցում մատուցվում են 8-րդ դասարանում կենսաբանությունից, դրանից առաջ տարական դասարաներում առողջ ապրելակերպ ֆիզկուլտուրայից։ Կցանկանայի այդ դասավանդումը չլներ ֆիզկուլտուրայի ուսուցչի միջոցով։ Դա պետք է մի քիչ ավելի շատ մասնագիտացված, ավելի շատ պատրաստված մարդիկ անցկացնեն այդ դասա պրոցեսները, ու դա շատ կարևոր է։ Ես օրինակ ինքս կողմ եմ, որ դպրոցում հոգեբանություն անցկացվի։ Ունենք մենք դպրոցում, լավ էլ, այսպես ասած, բացում են, ու երեխաները ասենց ամոթով գալիս են։ Ես իմ տղային միշտ ասում եմ՝ մի համաչեք, ինչի, դա բնական է, պետք է իմանաք։ Համաչելը չիմանալն է, պետք է տեղեկացված լինեք ամեն ինչին, որպեսզի սխալները շատ չլինեն էլի կյանքում։ Կենսաբանության ուսուցչուհի 30 տարվա մանկավար Ժանա Հարությունյանը պատմում է, երբեք չի խուսափել աշակերտներին հետաքրքրող անձնական հարցերին պատասխանելուց, բայց միաժամանակ նշում է, որ շատ խորքային բացատրություններ չի տալիս, քանի որ հաճախ այն հակառակ ազդեցությունն է թողնում։ Երբ մենք նրան սկսենք բացատրել այդքան խորությամբ սեռական դաստիարակության այբուբենը, մենք ոչ թե երեխաներին կպաշտպանենք բռնություններից, այլ վախենամ, թե հակառակը, երեխաները իրենք հակվեն բռնության, փորձելով ուրիշի մեջ փնտրել այն, ինչ իրենք չունեն եւ կատարել քայլել, որովհետեւ օրինակ ես հիմա մտածում եմ, որ ինչու են շատացել սպանությունները։ Միգուցե պատճառը հենց նաե որ մենք շատ ենք տեսնում սպանություններ, շատ ենք խոսում դրանց մասին, շրջապատը ոնց որ ագրեսիայով հագեցած լինի, ու երեխաների մեջ ավելի շատ դա է սկսում բույն դնել եւ ավելի զարգանալ։ Իսկ եթե մենք հակառակը այդ դաստիարակությունը մի քիչ թողնենք ուսուցիչներին, թողնենք հոգեբաներին, թող հոգեբաններ լինեն դպրոցներում պարտադրված, ոչ թե քանակից ելնելով։ Սեռական կողմնորոշման թեման եւս ներառված է սեռական դաստիարակության մեջ, ինչը սակայն միանշանակ չի ընկալվում։ Սեռական կողմնորոշման հետ կապված առաջին անգամ, երբ մենք հանդիպում ենք ձիա միավի թեման անցնելուց, պարտադիր մենք ռիսկի խմբի մեջ ներառում ենք, որ դրանք հոմոսեքսուալներ են, դրանք ոչ նորմալ սեռական կյանք ապրող, այսինքն տարբեր պարտներներ կամ բիսեքսուալ մարդիկ են, եւ երբ խոսում ենք 8-րդ դասանում, միշտ առաջինը ծիծաղն է, որ երեխաները սկսում են ծիծաղել, ու ես միշտ բացատրում եմ իրենց, որ երեխաներ կա, բայց դա բնությունը այդպեսին չի ստեղծել, բնության վայրի բնության չկան բիսեքսուալներ, չկան հոմոսեքսուալներ, սա պարզապես մարդու, ես չգիտեմ, ես դա համարում եմ շեղում, եւ երեխային պարզապես հարկավոր է ասել, որ երեխաներ կա այսպիսի, ոչ թե կողմնորոշում, այլ խանգարում, թեքում, որը բնական չէ, բնության ստեղծածը չէ։ Այն մանկավարժներին, որոնց թվինը դուք եք պատկանում եւ ովքեր մշտապես երեխաներին նշում են, որ դա ոչ թե այսպես ասած կողմնորոշում է, այլ խանգարում, գուցե լինեն մարդիկ, ովքեր ձեզ մեղադրեն նրանց իրավունքները ոտնահարելու համար։ Ես համաձայն եմ, իհարկե կարող են մեղադրել, այստեղ իրավունքի չարաշահում չէ, այստեղ մարդ արարածի ոտնահարում է, որպես բնության կողմից ստեղծված բաժանասեր օրգանիզմ, ով բեղմնավորվում է միայն արուն եւ էգը, ուրիշ տարբերակ չի կարող լինել։ Երեխայի ապագա պատասխանատուն առաջին հերթին ծնողներն են, որոնք էլ պետք է ճիշտ եւ գրագետ սեռական դաստիարակություն տան նրանց, պետք է օգնեն երեխաներին պատկերացնելու ներդաշնակ ընտանիքի հարատեվության բանաձևը։ Իսկ ինչ վերաբերում է Լանզարոտեի կոնվենցիային ու նրա խնդրահարույց կետերին, դրանք անդրադառնանք մեր առաջիկա թողարկումներից մեկում։
Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, հանրապետությունում հունիսի 4-ին ժամը 11-ի դրությամբ կորոնավիրուսային հիվանդության դեպքերի թիվը հասել է 11221-ի, որից 3468-ը առողջացած, 176-ը մահվան ելքով։ Փաստացի բուժում է ստանում 7509 պացիենտ։ Ընդհանուր առմամբ իրականացվել է 63459 տեստավորում։ Փաստացի հանրապետությունում անցած 1 օրում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի թիվը ավելացել է 697-ով, առողջացածներինը 14-ով։ Վերջին 1 օրում արձանագրվել է մահվան 6 դեպք, բացի մեկից բոլորը ունեցել են ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան ևս 9 դեպք, երբ պացիենտի մոտ եղել է կորոնավիրուսային հիվանդություն, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի թիվը հանրապետությունում հասել է 68-ի։ Մարզային և հանրապետական այլ իրադարձությունների ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Սյունիքի մարզի համայնքներում համայնքների ղեկավարները, համայնքապետարաների աշխատակիցները նոր կորոնավիրուսային վարակի տարածման ու կանխարգելման նպատակով իրազեկման միջոցառումներ են անցկացնում բնակիչների ու իրավաբանական անձանց շրջանում։ Վերականգնվել է Սիսիանի մուցք բնակավայրի ջրամատակարարումը։ Վերիշենում 50-ից ավելի տնտեսություն այգիները որոքելու հնարավորություն ունի։ Բարեկարգվում են բնակավայրի փողոցների տարբեր հատվածներ, վերականգնվում որոքման առուները։ Կառավարությունը ընդլայնել է 8-րդ միջոցառման շահառուների շրջանակը։ Ազգային ժողովի արտահերտ նիստում Իմքայլը երկրորդ ընթերցումը ձախողեց իր ներկայացրած օրենսդրական նախաձեռնությունը։ Պատգամավորները հավանություն չտվեցին մեկուսացման նպաստ սահմանելու նախագծին։ Կառավարությունը հաստատեց Արժույթի միջազգային հիմնադրամից 315 միլիոն դոլարի վարկ վերցնելու մասին համաձայնագիրը։ Վերաքնիչ քրեական դատարանը վերացրել է Սուրբ Աթոռում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանին կալանավորելու վերաբերյալ Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի որոշումը, փաստաբան։ Առողջապահության նախարարը խուսափում է կրել պատասխանատվություն, փորձում է մեղավորներ փնտրել իր բուն գործը թողած Facebook-ում ստատուսագրությամբ զբաղված Սրփուհի Գրիգորյան։ 2020 թվականին ԴԱՅԱԿ պետության աջակցությամբ ծրագրից կարող է օգտվել 600 քաղաքացի։ Մինչև հունիսի 15-ը դադարեցվել է անձնագրային և վիզաների վարչության ու ենթակա տարածքային, ինչպես և ճանապարհային ոստիկանության հաշվառման քննական ստորաբաժանումների քաղաքացիներին սպասարկող ծառայությունների գործունեությունը։ Միջազգային լրահոսից Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան հայտարարել է, որ Լոնդոնի, Քեմբրիջի և Նյու-Յորքյան Դելոյթի գիտնականները վրացի փորձագետների հետ համատեղ մշակում են Վրաստանի տնտեսության զարգացման հետ ճգնաժամային ծրագիր, որը կհրապարակվի 2 ամսից։ Երբ ավարտվի այդ ծրագրի առաջին աշխատանքային տարբերակը, մենք այն կքննարկենք, ծրագրի ուրվագիծը դեռևս բավարար հստակեցված չէ։ Դա ծրագիր է, որը Վրաստանին հնարավորություն կտա առավելագույն կերպով պատրաստված և արդյունավետ լինել հետ ճգնաժամային շրջանում, ասել է Գախարյան։ Վարչապետը նաև հավելել է, որ ծրագիրը կազմելիս հատուկ ուշադրություն է դարձվում 2021 թվականի բյուջետային միջոցներին։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ադրբեջանում կորոնավիրուսի դեպքերի կտրուկ աճի ֆոնին իշխանությունները հայտարարել են կարանտինային միջոցառումների խստացման հերթական փուլի մասին։ Երկրի բնակիչները 3 օր շարունակ չեն կարողանա տանից դուրս գալ։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Մարկ Էսպերը դեմ է արտահայտվել իր անմիջական վերադասի նախագահ Դոնալդ Թրամփի բանակային ստորաբաժանումները փողոցային անկարգությունների ճնշման նպատակով օգտագործելու գաղափարին։ Չինաստանում անցած օրվա ընթացքում հայտնաբերել են կորոնավիրուսով վարակման 1 նոր դեպք, ինչպես նաև գրանցվել է 4 ասիմպտոմ վարակագիր, ապաքինվել 5 պացիենտ, ոչ ոք չի մահացել։ Բրազիլիայում, Մեքսիկայում և Հնդկաստանում կորոնավիրուսով վարակվածության և մահացության ռեկորդներ են սահմանվել։ Անգելա Մերկելի կառավարության տնտեսական բլոկի ղեկավարների պնդմամբ կորոնավիրուսի ճգնաժամից լրջորեն տուժած գերմանական տնտեսության լիակատար վերականգնման համար առնվազն 2 տարի կպահանջվի։ Մարզական նորություններ։ Ճապոնիայի կառավարությունը և Տոկիոյի օլիմպիական խաղերի կազմ կոմիտեն քննարկում է խաղերի առավել պարզեցված տարբերակով անցկացնելու հնարավորությունը։ Կազմակերպիչները քննարկում են խաղերի բացման և փակման արարողությանը առավել քիչ մասնակիցներ ունենալու տարբերակը, ինչպես նաև մրցաշարերի ընթացքում երկրպագուների քանակի սահմանափակում կատարելը։ Հիշեցնենք, որ Տոկիոյի օլիմպիական խաղերը այս պահի դրությամբ կպահպանեն իրենց անվանումը՝ Տոկիո 2020, դրանք կմեկնարկեն 2021 թվականի հուլիսի 23-ին և կտևեն մինչև օգոստոսի 8-ը։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։
Կատալոնական Բարսելոնա ֆուտբոլային ակումբը հրաժարվել է Նեյմարին գնելու մտադրությունից։ Պատճառը կորոնավիրուսի հետևանքով առաջացած ֆինանսական խնդիրներն են։ Գերմանիան, Ռուսաստանը և Պորտուգալիան պատրաստվում են հայտ ներկայացնել UEFA-ին, առաջարկելով ընդունել Չեմպիոնների լիգայի ընթացիկ մրցաշրջանի մնացած հանդիպումները։ Մեսին վնասվածք է ստացել մարզման ժամանակ և վերականգնման համար կպահանջվի 10 օր։ Եվ վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հունիսի 5-ին հյուսիսային շրջաններում, հունիսի 6-ին շրջանների զգալի մասում սպասվում են կարճատև անձրև և ամպրոպ։ Հունիսի 7-ից 9-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ժամներ։ Եղեք առողջ և մի մոռացեք դիմակ կրել։Thank you.